Գնեք 3 քառակուսի մետր սարիկ եւ ստացեք եւս 2 քառակուսի մետր ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am Շարունակում ենք մեր թողարկումը, առաջին լրատվականի ուղիղ եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Նյու Յորքում Միացյալ Ազգերի կազմակերպությունում ընթանում է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը, հերթական ամենամյա նստաշրջանը եւ այդ ամենը տեղի է ունենում Պաղեստին պետության ճանաչման այսպես մի շքերթի ֆոնին։ Իհարկե, Պաղեստին պետությունը ճանաչել են, կարելի ասել, պետությունների 3/4-ը, ՄԱԿ-ի անդամ պետությունների, սակայն ուշագրավն այն է, որ այս անգամ մի այնպիսի երկիր, որը նաև, այսպես ասենք, պատմականորեն մասնակցություն ունի այս տարածաշրջանում, թե սահմանների ճարտարապետության, թե հենց այս կոնֆլիկտների սկզբնավորման հարցում, դա Մեծ Բրիտանիան է եւ բրիտանական ընկերակցության երկու առանցքային անդամներ, Կանադան եւ Ավստրալիան, որոնք հենց 1 ժամվա ընթացքում ճանաչեցին Պաղեստին պետությունը։ Դա իհարկե Իսրայելում ցասում առաջացրեց, բայց նրանց էլ հետո միացավ Ֆրանսիան, իդեպ Էմանուել Մակրոնը հենց Ֆրանսիայի կողմից ճանաչման մասին հայտարարությունն արեց հենց ՄԱԿ-ի ամբիոնից, բայց բոլորի մոտ այն վստահությունը կա, որ այդ ճանաչումները, որոնք իրավաքաղաքական քայլ են, ըստ էության գետնի վրա շատ քիչ բան են փոխելու եւ շատ քիչ բանով են նպաստելու Պաղեստին պետության որպես կենսունակ պետության պատասխանատու պետության ստեղծման համար, իսկ Գազայում պատերազմը շարունակվում է եւ կա ուղղակի վտանգ նրա, որ արևմտյան ափը, այսինքն Պաղեստին պետության մյուս թևը, այսպես ասենք, դա կարող է ուղղակի Իսրայելի կողմից աննեքսիայի ենթարկվել։ Պաղեստինը ճանաչողները նաև Համասն են ճանաչում որպես տերորիստական կազմակերպություն եւ Համասի այդ վայրագությունը հոկտեմբերի 7-ին միանշանակորեն դատապարտում են, ինչը եւս միանգամայն հասկանալի է եւ պետության ճանաչումը պայմանավորում նրանով, որ Համասը պետք է լուծարվի եւ պետք է լքի Գազայի հատվածը եւ դա է ճանապարհը դեպի Պաղեստին պետության կայացում։ Ասելը հեշտ է, բայց հնարավոր է դա անել գետնի վրա։ Թե դա այն է, ինչ անում է իսրայելական բանակը գետնի վրա։ Փորձենք հասկանալ։ Եվ այդ նպատակով ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար, ում սիրով ուզում եմ ներկայացնել։ Մեր հյուրը Բեյրութից է, Բեյրութում լույս տեսնող հայալեզու ազդակ պարբերականի գլխավոր խմբագիր, Մերձավոր Արևելյան քաղաքականության հարցերով փորձագետ Շահան Գանտահարյանը։ Բարև եք եկել, պարոն Գանտահարյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ, ես նույնպես շնորհակալ եմ։ Պարոն Գանտահարյան, դուք ուշի ուշով հետևում եք այս ՄԱԿ-ում այս դիվանագիտական զորաշարժերին, այսպես ասենք, այս ճանաչումների շքերթին, նաև իրավիճակին գետնի վրա, իսկ այն ինչ տեղի է ունենում Գազայում, դա ուղղակի ողբերգություն է եւ հանգուցալուծումն էլ, այսպես ասենք, մղված է դեպի անորոշություն։ Իսրայելը շարունակում է իր ռազմական գործողությունները հենց Գազա Սիթիում։ Ձեր գնահատականը ինչ է տեղի ունենում եւ ինչ է քողարկվում այս դիվանագիտական, այս ճառերի, ելույթների, իրավաքաղաքական քայլերի հետևում։ Համեցեք։ Կարող ենք ասել, որ հիմնականում 3 գլխավոր ուղղություն է նկատվում։ Առաջինը իհարկե
ռազմական լայնամասշտաբ գործողությունները ընդհանրապես համասազերծելու ամբողջ Գազան եւ Իսրայելի կողմից հայտարարված առաջադրանքը իր ընդհանուրի մեջ իրականացնելու ամբողջ Գազան իսրայելյան ուժերի վերահսկողության տակ առնելու առումով եւ երկրորդը զուգահեռ դիվանագիտական արշավն է ուրեմն Պաղեստին բերություն ճանաչելու առումով իհարկե սա որոշակի առումով իրավաքաղաքական նշանակություն ունի երկրները շատ արագ ճանաչում ուրեմն հայտարարող ընդհանուր ցանկն են համալրում չմոռանանք որ այս արշավը Գազայի պատերազմից բավական առաջ սկսել էր արդեն բայց այն ակտիվությունը որ վերջին շրջանին գրանցվեց այս առումով խոսում է այն փաստի մասին որ ընդհանրապես ուրեմն ՄԱԳ-ը պիտի ճանաչի Պաղեստին բերությունը գուցե նոր թրվածքով այն առումով որ երկու բերություն բանացևը սկսել էր միջազգայնանալ այո եւ երրորդ ուղղությունը որ այսօր հայտարարվեց որ Միացյալ Նահանգները 21 գետանոց համաձայնության նոր նախագիծ են ներկայացրել եւ այստեղ Վաշինգտոնից հնչում են լավատեսական հայտարարություններ միաժամանակ չմոռանանք արձանագրելու որ ինքը Պաղեստին բերության ճանաչումը եւ Պաղեստին երկրի դարածքային ամբողջականությունը սահմանները շատ անորոշ են այո եւ այնտեղ ձևավորվելիք նոր իշխանության լիազորությունները եւս անորոշ են սա փաստում է վկայում է այն մասին որ Պաղեստին բերության ճանաչումը եւ դիվանագիտական աշխուժացումը երկրների համալրումը ճանաչումի ցանկը ավելի շուտ ջնշամիջոց է Իսրայելի վրա ուրեմն գնալու թեպի հրատատար գնալու թեպի բանակցություններ բայց այստեղ եւս գա որոշ մշուշոտ գետ փաստը այն է որ բոլորը գոհ են գա միջազգային ընդհանուր կոնսենսուս համաձայնություն որ Համասը վերանալու է ընդհանրապես չեզոքացվելու է եւ իբրև ռազմական միավոր եւ իբրև քաղաքական այս դեպքում նաեւ pedagogan միավոր այս մասին ուրեմն միանշանակ կարելի է ասել ընդհանրապես Պաղեստին բերություն ճանաչող երկրների մոտեցում կարծում եմ նաեւ դերին կլինի Թուրքիայի դիրքորոշումը այս մասին մի քիչ փորձել փակակցել բացել որովհետեւ Թուրքիան ամենա հզոր մեղադրանքներով անտես եկավ Իսրայելի հասցեին բացի ուրեմն ցեղասպան բերություն անվանելուց ուրեմն նաև հավասարության նշան դրեց Համասի եւ Նեթանյահուի կառավարության ուղղություններով անգամ նաև ուրեմն ենթատեքստը այն էր որ ուրեմն իսրայելյան կառավարությունը Նեթանյահուի ղեկավարությամբ իրավունք չունի նման ռազմական անձակցություններով էթնիկ զդումներով հատկանշումով ցեղասպանական գործողություն կիրառել Գազայի ժողովրդի նկատմամբ Կարծում եմ որ Համասը մենք միադար իբրև Իրանի ասոցիացիան ներքո աշխատող գործող ռազմաքաղաքական միավոր մեջ ընկալենք իհարկե Իրանի ասոցիացիոնը գա բայց Համասը որոշակի աջակցություն ունի նաև Թուրքիայի կողմից իհարկե եւ կարծում եմ մեղը Իսրայել Թուրքիա ուրեմն
թեկուզ դեկլարատիվ առայժմ լարվածության հիմնական շարժարիքն է։ Ուրեմն Կատարի հարձակումների եւ ուրեմն այդ մահապորցի փրկված Համասի ղեկավարների ուրեմն մասին Իսրայելը նախ ուրեմն լրատվական մամուլի մագարտակով այն վարգածը առաջ քշեց, որ Անկարան օժանդակել է ուրեմն Համասի ղեկավարներին եւ ուրեմն դերակցություն է փոխանցել, որովհետեւ լքեն իրենց վայրը հարձակման մահին։ Հետո որոշակի լրատվություն կար անանուն իսրայելցի pedagogan պաշտոնատարների կողմից Թուրքիային մեղադրելու, որ օժանդակում է Համասին, ընդ որում կատարյան իրադարձություններին, դեպքերին, եւ այստեղ նկատվեց անմիջապես ուրեմն լրատվատաշտից թեպի անցում թեպի pedagogan դաշտ, այսինքն թեկուզ անանուն այնուամենայնիվ ուրեմն եւ միջազգային մամուլում եւ հարաբերական մամուլում, իսրայելյան մամուլում երևաց այն տեսակետը, որ այս վարգածը նաեւ պաշտպանում են որոշ իսրայելյան pedagogan անձնավորություններ։ Սա կարծում եմ կարևոր դարացայնության եւ այսօրվա ուրեմն լարված վեճերի առանցքային դեր է գտնվում այս խնդիրը եւ քաղաքական վերլուծումը այս բոլորի գուցե կհանգեցնի այն եզրակացության, որ դարաշրջանում Իսրայելի քերագայությունը ռազմական, քաղաքական այդ քերագայության հաստատումը չի փոխում մեր կապը Բեյրութի հետ չի փոխում Անկարայի շահերից եւ փաստորեն Անկարան շարունակում է աշխատել Անկարան շարունակում է աշխատել այն առումով, որ ինքը փորձում է մնալ գլխավոր խաղացող դարաշրջանում եւ ունենալ իր ասոցիացիան կոդիները։ Այո։ Պարոն Գանտարյան, բայց տեսեք Էրդողանը նաև խոսեց այն մասին, որ Համասն ամենևին էլ տերորիստական կազմակերպություն չէ։ Սա դժվար չէ պատկերացնել, թե ինչ արձագանք կստանա, դե Իսրայելում պարզ է, բայց ինչ արձագանք կստանա նաև Միացյալ Նահանգներում, որովհետև այսօր էլ Էրդողանը եւ Թրամփն են հանդիպում Սպիտակ տանը, Էրդողանը Նյու Յորքում է եւ ինչ է կարծում սա ինչ զարգացումներ կարող է ունենալ։ Գիտեք, Վաշինգտոնի համար կարծում եմ երկրորդական նշանակություն ունեն Թուրքիային Համասին օժանդակելը կամ Նետանյահուին ցեղասպանական քաղաքականություն գիրառելը Գազայում։ Ուրեմն այս ընդհանրապես դարաշրջանում փոխհաղորդումի կոդիները ստեղծելը յուրաքանչյուրի սահմանները, գարմիր գծերը սահմանելը ընդհանրապես եւ ռազմական եւ քաղաքական իրադարձությունների այս ընդհանուր խաղի կանոնները ճշտելը եւ մրցավարություն անելը ըստ էության Վաշինգտոնի արտաքին քաղաքականության քերագավորությունն է այս դեպքում եւ դեր երբ նաեւ նախաբես միջինարևելյան դարաշրջանում ահապեկչությունը իր գլուխն էր բարձրացրել եւ շատ լայնամասշտաբ գործողությունների երթիմել ընդ որում նաեւ նույնիսկ որոշ շրջաններում էթնիկ զդումներ տարբեր էթնիկ խմբավորումների նկատմամբ այդ բոլորը նաեւ վճռական գասեցման գործողությունների չէին հանդիպում անարգել նման այս առումով եւս պետք է ընկալել Միացյալ Նահանգների
դիրքորոշումը ընդհանուր ռազմարշավերը չգասեցնելու կամ այս դեպքում ահաբեկչական միավոր ընկալված Համասին օժանդակելու հրադադարի գոչերին չընդառաջելու մյուս կողմից Իսրայելի բարակային որովհետև ընդհանուր ուրեմն այս փոխհագագշտումներով դարաձաշրջանի ընդհանուր գործընթացը իր ցերկում բահելու այս քաղաքականությունը երկրորդական նշանակության պլան է մղում ահաբեկչական միավորի աչակցելը կամ ցեղասպանություն կորզացրելու ուղղակի Գազայի ժողովրդի նկատմամբ այսինքն հայտարարությունները գոչերը դիրքորոշումները պաշտոնական կեցվածքները իրենց հերթին քետնի վրա արձանագրվող իրադարձությունները բոլորովին այլ իրականություն եւ գազում եմ սրանով է փաստադրվում նաեւ Միացյալ Նահանգների գիրառած քաղաքականությունը միջին արևելյան տարածաշրջանում եւ ամփոփելով պարոն Գանտարյան Համասի դեմ օպերացիան շարունակվում է չնայած բոլորը խոսում են հումանիտար աղետի մասին անթույլատրելիության մասին Նեթանյահուն էլ խոսում է որ Պաղեստին պետություն չի լինելու եւ վերջակետ Արևմուտքն էլ ճանաչում է Պաղեստինի անկախությունը ոմանք էլ արկախում են Համասի դուրս գալով բայց ոնց որ տեսնում ենք Համասին ֆիզիկապես ոչնչացնելը ըստ էության բոլորի շահերից է բխում հա դա լուծելի խնդիր է առաջիկայում եւ դա եղանակ փոխի Պաղեստին պետության ստեղծման համար թե ուղղակի պատճառաբանություն է սա ամենը Գիտեք հերահար գդրվածքով երևում է երկու պետություն բանացել կարևոր է նաեւ ամերիկյան նոր նախագիծը 21 կետանոց ուրեմն հրադադարի հաստատում, գերիների փոխանակում, իսրայելյան ուժերի աստիճանական հեռացում, պաղեստինյան նոր իշխանությունների ձևավորում, Համասի ընդհանրապես չեզոքացում, վերացում, այդ նոր իշխանությունների լիազորությունների ճշտում, ուրեմն այսօր Պորտանանի բռնագծման որևէ հնարավորության բացառում այս նոր նախագծի մեջ ներառված գեդերից ամենաուշագրավը որ իբրև նորություն այս բոլոր նշածս գեդերը արդեն արձանագրվում էին բանակցությունների ընթացքում ցախողած, արգախված, ուրեմն հետաձգված այս բոլորը գային հիմնական գեդը ուրեմն խաղաղ զորքերի դեղագայման մասին է խոսում արաբական եւ իսլամական պետություններից փաղկացած փաղաքության մասին եւս ուրեմն հadoop գեդը ներառել է եւ որքան իրականանալի թե ոչ դա իր հերթին դեռևս քննարկելի է բայց Ինդոնեզիայի ինքնաառաջադրվելը անգամ նաեւ թվանշաններով հիշելով որ իրենք պատրաստ են 20,000-անոց խաղաղ զորք ուղարկել Գազա գիտեք այսօրվա ուրեմն հրաբարակված նախագծի գեդերը Ինդոնեզիայի պաշտոնական առաջարկը հնչած Նյու Յորքից եւ ուրեմն Գազայի պատերազմի ամիսներ առաջ Թրամփի հնչեցրած այն միտքը որ խնդրահարույց էր եւ բավական տարակուսելի թե Գազան վերածելու են Ռիվիերայի եւ այլն որ ամենայն դեպս շատ ընկալելի չէր եւ շատ տարակուսելի իբրև դեսություն որի իրականացման համար Վաշինգտոնը այդ մագարտակով հայտարարություններ արել հիմա
այս բոլոր շղթայական փոխգաբակցվածության որոշ դրամապանություն են հուշում եւ նախորդ հայտարարությունները, արձարծված կետերը, 21 գեդանոց նոր նախագիծի մասին գդարվող լրատվությունները եւ Ինդոնեզիայի նախագահի պատրաստակամությունը ինքն առաջադրումը մաս կազմելու այդ խաղաղ առաքելության։ Սա չի նշանակում իհարկե, որ գնում ենք այս ուղղությամբ, բայց կարծում եմ, որ իսլամական եւ արաբական պետությունների բաղադրությամբ խաղաղ զորքերի դերակայման մասին գետը իբրև ուրեմն բանակցելի կետ կարող է ուրեմն առաջնորդել ուրեմն նոր գործընթացի, նոր շրջապատի։ Բայց ինչպես ասեցի, դեռ Բաղեստին երկիրը իր տարածքային ամբողջականությամբ սահմաններով ստակ չէ նոր ձևավորվելիք Բաղեստինյան իշխանության գազմը, այդ գազմի լիազորությունները, իսրայելյան ուժերի հերացման ժամանակացույցը եւ ենթացյալ թեական նոր խաղաղ առաքելություն իրականացնելու կոչված արաբական իսլամական պետությունների բաղկացած զորքերի դերակայման խնդիրը։ Բայց սրանք թեմաներ են, որոնց շուրջ կսկսվեն բանակցություններ, եթե հրաթաթարը հաստատվի, եթե նաև համոզվեն բոլորը, որ Համասը լուծարվելու է կամ հեռանալու է Գազայից։ Ինչը թեր եւս անորոշ է եւ դա գուցե նաև պայման է Իսրայելի համար ռազմարշավը դադարեցնելու Գազայում, բայց այս թեժ բահին ուրեմն ամերիկյան նոր առաջարկի հրաբարակումը մտածումի տեղիք է տալիս, որ գործընթացը կարող է առաջնորդվել դեպի նոր շրջապատում։ Շնորհակալ եմ, պարոն Գանտահարյան, ձեր այս կարևոր դիտարկումները եւ գնահատականները մեր հեռուստադիտողին ներկայացնելու եւ ձեր ժամանակից մեր եթերին հատկացնելու համար։ Մենք հետևելու ենք դեպքերի ընթացքին եւ պարբերաբար դիմենք ձեզ մեկնաբանության համար։ Մինչ նոր հանդիպում, ամենայն բարիք։ Շնորհակալություն։ Մենք զրուցեցինք մեր գործընկերոջ հետ, Բեյրութից Շահեն Գանտահարյանի հետ, ազդակ պարբերականի գլխավոր խմբագիր, Մերձավոր Արևելյան քաղաքականության հարցերով փորձագետ, լսեցինք իր դիտարկումները կապված Պաղեստին պետության այս նախորդ օրերին ճանաչման շքերթի եւ դրանից բխող գործընթացների հետ։ Կարճ դադարից հետո կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ։